Բարի երեկ, հարգելի հեռուստադիտողներ, կրկին ես եմ բնականաբար սպորտը եւ այսօրվա իմ հյուրը չի լինելու ոչ մի սպորտսմեն, չի լինելու ոչ մի մարզիկ եւ մարզիչ, պարզապես այսօր ցանկանում եմ կատարել 2022 թվականի փոքրինչ ամփոփում սպորտային աշխարհում, հա, թե մենք ինչպեսի հաջողություններ ունեցանք, ինչպեսի անհաջողություններ գրանցեցինք, ինչպեսի թերություններ եւ ինչպեսի ուշադրություններ ունեցանք մեր մարզիկների նկատմամբ։ Եվ այսօր իմ հյուրն է իրավունք թերթի սպորտային լրագրող Հովհաննես Սարգսյանը, ով բազում անգամներ անդրադարձել է եւ լուսաբանել մեր սպորտսմեններին։ Հովհաննեսի հետ կցանկանանք փոքրիկ ամփոփում անցկացնել, այո Հովհաննես, որպես երկու լրագրող։ Ես շնորհակալ եմ, որ դուք եկել եք, ես գիտեմ, որ հերվից եք եկել եւ անգամ արդեն այս դժվար անցանելի ճանապարհները հաղթահարել եք։ Որտեղից եկաք? Շիրակի մարզ, Հայրենյաց գյուղից։ Շիրակի մարզից։ Նախ սկսենք հենց Շիրակի մարզից, Հովհաննես, որպես սպորտային լրագրող, ինչպես կգնահատեք սպորտի զարգացածությունը Շիրակի մարզում։ Ասեմ, որ Շիրակի մարզը հենց Գյումրին համարվում է սպորտի դաշնոց քաղաքը, քանի որ շատ անվանի չեմպիոններ ունենք։ Արթուր Ալեքսանյան, Հովհաննես Բաչկով, Սամվել Գասպարյան, Գարիկ Կարապետյան, Տիգրան Մարտիրոսյան, Նազիկ Ավդալյան, շատ անվանի չեմպիոններ ունենք, ովքեր միշտ մեր Գյումրիի, մեր երկրի, հատկապես Գյումրիի պատիվը շատ բարձր են պահել աշխարհով, մեկ ծածանելի մեր հայոց երագույն դրոշը, ասեմ, որ Գյումրիում ի պատիվ մեր անվանի օլիմպիական չեմպիոնի Արթուր Ալեքսանյանի Գյումրիում կառուցվում է նրա անվան մարզահամալիրը, ասեմ, որ մարզահամալիրը չի լինելու միայն ամշամարտի համար, այլ նախատեսված է լինելու տարբեր մարզաձևերի համար, դա կլինի ծանրամարտ, բրոնզկամարտ, թեքվանդո, ամբողջ ամբողջ այդտեղ միջազգային մրցաշարեր են կազմակերպելու եւ Գյումրին դրանից ավելի կարող է շատ ունենա։ Այո, այո, հասկանալի է եւ շատ գովերգելի փաստ է, որովհետեւ մեր Գյումրու սպորտսմեն հասարակությունը պետք է տեղ ունենա մարզվելու, պետք է ունենա լավ կահավորված դպրոցներ, մարզիչներ նաեւ, այո։ Եկեք նախ մի հատ ամփոփում անցկացնենք, ինչ եղավ 2022 թվականին։ Այ դուք լուսաբանել եք ամեն շաբաթ, գրեթե դուք ամեն օր լուսաբանում եք մեր մարզիկներին։ Ում ավելի շատ կառանձնացնեք, ում հաղթանակն է ձեզ վրա ավելի տպավորիչ եղել։ Ասեմ, որ հենց մեր օլիմպիական չեմպիոնը Արթուր Ալեքսանյան, նա դարձավ աշխարհի քառակի չեմպիոն, եւ դա շատ մեծ նվաճում էր հենց հատկապես Գյումրիի համար, իսկ մեր բրոնզկամարտի Հովհաննես Բաչկովը դարձավ երրակի չեմպիոն Եվրոպայի, նա պրոֆեսիոնալ մենամարտեր է ունենում, վերջերս էլ իդեպ նա հենց իր տնընտյան օրը ունեցավ մենամարտ եւ հաղթանակ տոնեց, փայլուն փարայեղ հաղթանակ տոնեց եւ մեր հայազգի պատիվը բարձր պահեց։ Դեք այդ հաղթանակը միայն իրենց չէ, այդ հաղթանակը մեր ամբողջ հայազգինն է, որտեվ եւս մեկ անգամ մենք ցույց ենք տալիս, ներկայացնում ենք մեզ, մենք բացաձայնում ենք, որ հայ անկոտրում տեսակ է, որ սա մեր դրոշն է, սա մեր հիմն է եւ սա մեր մարզիկն է, սա բոլորիս պատիվն է եւ բոլորիս ուրախությունը։ Տեսեք, մենք նաեւ խոսել ենք շատ, ես ինքս իմ ծրագրում խոսել եմ շատ սպորտսմենների հետ, ովքեր փոքրինչ դժգոհ են մնացել կառավարության մոտեցումից, այլ որպես լրագրող, որպես սպորտային մեկնաբան, ինչպիսին է ձեր մոտեցումը այս հարցի շուրջ։ Ես ուրեմն կուզենամ, որ պետական աջակցությունը լավ լինի, այսինքն մարզիկը եթե գնացել է, իր երկիրը ներկայացել է, մեծ նվաճում է ունեցել եւ ծածանել է երագույն դրոշը, նա պիտի ըստ արժանգույց գնահատվի, օրինակ սպորտի նախարարության կողմից, օլիմպիական կոմիտեի կողմից, նա պիտի գնահատվի, եթե չգնահատվես, հնարավոր է, որ նա հուսահատվի եւ թողնի երկիրը, գնա արտակարգ լինի, գնա ուրիշ երկրի դրոշի տակ հանդես գա։ Ցավոք կարող է մենք ունենք նման մարզիկներ, որոնք իսկապես բավականին լավ, բավականին ուժեղ մարզիկներ են եւ տարբեր բնագավառի, դա կլինի բրոնզկամարտ, ծանրամարտ եւ այլն, բայց գնում են, ցավոք գնում են տղաները եւ ոչ մի կերպ չես կարող մեղադրել նրանց, որովհետեւ կա արդեն կեցության խնդիր։
Այս սա պետք է լուծվի, որպես լրագրողներ մենք պետք է մշտապես լինենք այս հարցի եւ որպես լրագրողներ մենք մշտապես պետք է բարձրացնենք այս խնդիրը։ Մշտապես, օրինակ ասեմ, որ ես հատկապես տեղ եմ տալիս նաեւ սկսնակ մարզիկներին, քանի որ նրանց, եթե նրանց մասին ես գրում եմ, տեսնում եմ, որ նրանք ոգևորվում են, ու այլ ավելի նորանոր հաջողություններ են ունենում։ Օրինակ մարզիկներ կան, որ իրենք գրում են ինձ, որ ես այս առաջին անգամը պիտի լուսաբանվի իմ մասին, խնդրում եմ, որ ես գրեմ, ես էլ սիրով աջակցում եմ եւ ընդառաջում եմ նրան։ Ճիշտ է, դեռ շատ չեն նվաճումներ ունեցել Եվրոպայի չեմպիոն կամ աշխարհի չեմպիոն, բայց ես տեղ եմ տալիս, ասում եմ, որ դու որ գրեմ, ավելի կոգևորվես ու էլ ավելի հաջողություններ կունենաս ու իրոք կոգևորվում ես։ Իհարկե, Հովանես, եւ ինչպես ձեզ են գտնում մարզիկները, այնպես էլ ինձ են շատ անգամ դիմում, եւ բնականաբար մեծ սիրով հրավիրում եմ, մեծ սիրով հյուրընկալում եմ նրանց, բայց նաեւ եկեք փաստենք, որ այս ընթացքում որքան ժամանակ է դեպ, որ դուք իրավունք թերթի համար արդեն 1 տարին լրացավ, 1 տարին։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Ես ասեմ, որ շատ այս 1 տարվա ընթացքում շատ ձեռք եմ բերել, շատ ընկերներ, շատ լավ մարդիկներ եմ ճանաչում։ Դա իրոք շատ մեծ նվաճում եմ համարում ինձ համար, քանի որ շատ հաճելի է աշխատել անվանի մարդիկների հետ։ Շատ լավ, հաճելի է, բնականաբար հաճելի է, բայց նաև եկեք փաստենք այն, որ կան մարդիկներ, որոնց հավիրում ենք հյուր եւ չգիտես ինչու մերժում են, չգիտես ինչու որոշում են, որ իրենք մի քիչ ավելի, չգիտեմ, այլ կեցվածքով պետք է ներկայանան։ Դա ինձ համար անընդունելի է, որովհետև որպես լրագրողներ, սպորտային լրագրողներ տվյալ դեպքում, մենք փորձում ենք ներկայացնել մեր հանրությանը, մեր հեռուստադիտողին լավագույնը, ներկայացնել սպորտը, ներկայացնել նվաճումները, դժվարությունները եւ այլն։ Սակայն չես հասկանում ինչ պատճառներով մերժում են, որը ինձ իսկապես շատ ներածնում է։ Ասել, որ այո, ես էլ դա ունեցել եք նման։ Չեմ ընդունում, քանի որ այո, եթե ուզում ես դու լրագրողը, այսինքն ուզում է, որ գրի նրան, բարձրաձայնի նրա թեկուս խնդիրները, որոնք հետագայում լուծում կստանան, եւ մարդիկը չի ցանկանում դա համագործակցել, այո, չի ուզում համագործակցել, դա ասեմ, որ դա շատ ցավալի է, քանի որ վիրավորական, որովհետև մենք այստեղ մի ամբողջ աշխատանքային թիմով աշխատում ենք, որպեսզի տվյալ մարզիկին ներկայացնենք, եւ եկեք փաստենք, որ հենց իմ այս ծրագրի հյուրը, իրավունքի սպորտային ծրագրի հյուրը եղել են վաստակավոր մարզիկներ, եղել են լեգենդներ։ Ես հյուր եմ ունեցել Արտուր Աբրահամ, Վիկ Դարչինյան, Նազիկ Ավդալյան, ես հյուր եմ ունեցել Օքսեն Միրզոյան, ֆուտբոլի մեր լեգենդներն են ինձ հյուրընկալել, այսինքն մարդիկ, ովքեր լուրջ ճանապարհ են անցել, մարդիկ, ովքեր պիտի սովորեցնեն, ովքեր պիտի որոնց խոսքը պիտի հասանելի եւ ուսանելի լինի սերնդի համար։ Ավաղ շատերը դա դեռ չեն ընկալում, հուսանք այդ երկնքի այդ թռիչքներից վարկիչն են եւ կհասկանան, որ պետք է համագործակցել առաջին հերթին լրագրողի հետ, որովհետեւ լրագրողի աշխատանքը ամենակարևորն է, չէ՞ որ մենք չորրորդ իշխանություն ենք ներկայացնում եւ մեր խոսքի շնորհիվ է հասարակությունը տեղեկանում, Հովանես։ Այ պատմեք ձեր կատարած այս 1 տարվա ամփոփումը, հա, ինչպիսին է եղել, ու՞մ եք լուսաբանել, ինչպիսի նվաճումներ եք լուսաբանել։ Ես ուրեմն լուսաբանել եմ այնպիսի նվաճումներ, որ դա աննախադեպ պատմական իրադարձություն եղել։ Ուրեմն ուժային եռամարտում մենք, Հայաստանը, մեր երկիրը չի ունեցել նման աշխարհի բացարձակ չեմպիոն, եւ Արտյոմ Խուգոյանը նա ունեցավ փարայեղ հաղթանակ, եւ մեր երկրի դրոշը ծածանեց այլ երկրում, եւ դա իրոք բացարիք էր, քանի որ չէր եղել նման։ Ունեցել ենք նաեւ գրեպլինգի առաջնությունում, օրերս կայացել է Ավստրիայի Տիրոլ նահանգում Ռազմիկ Միսակյանը, նա ուրեմն փարայեղ հաղթանակ է տոնել եւ թիմային հաշվարկում եւ անատապես նա պատվավոր առաջին տեղն է գրավել եւ ճանաչվել նաեւ լավագույն մարզիկ որպես։ Այո, ասեմ, որ նաեւ ունեցել ենք Սուրեն Աղաջանյանն ենք ունեցել, նա էլ ամշամարտով է ունեցել, առաջ Էրիկ Իսրայելյանը այս տարի նա ունեցավ, դարձավ եւ Եվրոպայի չեմպիոն եւ աշխարհի չեմպիոն։
ասեմ, որ նաև Արցախից էլ ենք ունեցել, ես ասեմ, որ տարբերություն չեմ դնում, Արցախի մարզիկների մասին էլ ուրեմն հաճախ եմ լուսաբանում, ես լուսաբանել եմ նաև Վահագն Չալյանի մասին, նա էլ չեմպիոն է, շատ հաջողություններ է ունեցել, նա ուրեմն սամբոյի առաջնության չեմպիոն է, աշխարհի, Եվրոպայի, Արցախից նաև ունեցել են Կարեն Ասրյան, Էրիկ Գասպարյան, Ալբերտ Մանգասարյան, նրանք չեմպիոններ են դարձել Աբխազիայի Սուխում քաղաքում։ Իսկ Գյումրիից ունեցել ենք նաև ծանրամարդիկ Գարիկ Կարապետյան, Գարիկ Կարապետյանը հաղթանակ է տոնել, ասեմ, որ աղջիկների բռնցքամարտում ևս աննախադեպ նվաճում ունեցանք Անի Հովսեփյանը, նա փայլուն հաղթանակ ունեցավ և Եվրոպայի մեծահասակների չեմպիոն դարձավ, իսկ Արսեն Հարությունյանը, նա դարձել է աշխարհի կրկնակի չեմպիոն ամշամարտում, իդեպ նա ամուսնացավ, շնորհավոր ենք և երջանկություն ցանկանում, նաև հաղթանակ տոնեց և չեմպիոն դարձավ Վազգեն Թևանյանը, մեր լավագույն ամշամարտիկներից, Գոր Սահակյանն է ծանրամարդիկներից թուրք մարզիկին, երկու թուրք մարզիկին հաղթեց և դարձավ Եվրոպայի կրկնակի չեմպիոն։ Ունենք նաև Զորիկ Պողոսյան, նա այդ Վանաձորից է, նա ևս ռեկորդներ սահմանեց Զորիկ Պողոսյանը և Յուրի Սակունցը, նրանք ռեկորդներ սահմանեցին և մեր երկրիդրոշը բարձր պահեցին։ Ասեմ նաև, որ ուրեմն Նարեկ Մանասյանը, նա էլ ծնունդով Աբովյան քաղաքից է, նա մասնակցեց մոտ մեկ ամիս առաջ, մասնակցեց Արծաթե Գոտի այդ մրցաշարին և փայլուն հաղթանակ տոնեց, ասեմ, որ նա Եվրոպայի առաջնության ժամանակ էլ պիտի հաղթանակը նրան լիներ, սակայն Երևանում, որ կայացավ, մրցավարները շատ անարդար գտնվեցին, ես ամեն անգամ, որ լսում եմ, շատ մեծ ցավ եմ ապրում, քանի որ այդպիսի մրցավարները իմ կարծիքով նրանք տեղ չունեն, որ այսինքն նա ճակատագրի հետ է խաղում մարզիկի, շատ հնարավոր է, որ մարզիկը հիասթափի ու էլ չզբաղվի սպորտով։ Ինչը եւ եղել է։ Այո, եղել է։ Մենք ուրեմն կարատեյում էլ ունեցանք Մարաթ Հարությունյան, նա Մարաթ Հարությունյանը փայլուն հաղթանակ տոնեց և չեմպիոն դարձավ Մարաթ Հարությունյանը։ Ասեմ, որ հաղթողներ էլի ունեցանք Գյումրիից, օրինակ Սամվել Գասպարյանը, Վարազդատ Լալայանը, նրանք էլ են, նրանք ուրեմն արծաթե մեդալ են նվաճել, իսկ բրոնզե մեդալ նվաճել է Արսեն Մարտիրոսյանը և Գոր Մինասյանը։ Շատ տարին ասեմ, որ շատ հաջող տարի մարմնամարզությունում էլ ունեցանք շատ նվաճումներ, օրինակ աշխարհի բացարձակ գավաթակիր է դարձել Վահագն Թավթյանը օղակներ վարժությունից, իսկ Արթուր Թավթյանը հենացատկ վարժությունից, նա էլ ունեցավ հաղթանակ, մենք դրանով չենք սահմանափակվել, ունեցել ենք նաև բազկամարտի չեմպիոն, ով նա Աշոտ Ադամյանն է, հաղթել է թուրք և ադրբեջանցի մարզիկներին և փայլուն հաղթանակ տոնեց, այդպես նա իսկ մեր… Արդյոմը նույնպես մենք այս տարի Արդյոմն էլ բացարձակ չեմպիոն եղավ և հաղթեց։ Մենք օրինակ ունենք լավագույն մարզիկ նաև Սարգիս Վարդանյանը, նա էլ ուրեմն Իտալիայում, Միլան քաղաքում, Պետրոսյան Մանյայի անվան մրցաշարում նա փայլուն հաղթանակ տոնեց և մեր երագույն դրոշը ծածանեց, այնտեղ նաև բասկետբոլի հավաքականը Եվրոպայի փոքր երկրների առաջնության հաղթող ճանաչվեց, այդպես։ Կարող ենք ասել, որ մենք ունեցել ենք հրաշալի սպորտային տարի, հրաշալի հաջողություններ են գրանցել, բազում անգամներ մենք մեր մասին իմացենք տվել, ոչ միայն իմացենք տվել, այն նաև բարձրացրել ենք մեր ջոշը, հնչել է մեր հիմնը։ Ես շնորհավորում եմ այդ առիթով մեր սպորտասեր հասարակությանը, ձեզ, մեզ և մեր տղաներին, մարդիկ, ովքեր իսկապես տարիների աշխատանքով, իսկապես ծանր աշխատանքով, անդադար մարզումներով հասել են նվաճումների և այդ մասին մենք պետք է լուսաբանենք։ Իհարկե, Հովհաննես, ձեր աշխատանքն էլ է դժվար, սպորտսմենների աշխատանքն էլ է դժվար, բայց համագործակցությունը, ահա այսպիսի ինֆորմացիան, որ դուք հիմա ներկայացրեցիք մեր հասարակությանը, ովքեր շատերը անգամ
չեն տեղեկանում, ժամանակ չեն ունենում եւ վերջապես հասկանալի է, որ այնուամենայնիվ պատերազմող երկրում են գտնվում եւ սպորտին այդքան էլ ուշադրություն չեն դարձնում, բայց մենք մեր կողմից գոնե մեր լումը ներդնում ենք, որպեսզի հասարակությանը ավելի տեղեկացված պահենք եւ մեր մարզիկների պատիվը եւ մեր մարզիկների կատարած աշխատանքը բարձր պահենք։ Ես ուրեմն կուզենամ, որ մեր ուրեմն գյուղական համայնքներում էլ սպորտը զարգացում ապրի եւ գյուղերում գաղտնիք չէ, որ քաղաքների հետ շատ տարբերությունը մեծ է եւ գյուղի երեխան ուրեմն կուզենան, որ հնարավորություն լինի մարզադալիչ լինի, մարզակույքով ապահովված լինի, որ նա էլ չթողնի գյուղը նախ չլքի գնա եւ տրանսպորտն էլ շատ կարող է եւ գյուղում տրանսպորտ չլինի, որ նա գնա հասնի քաղաք եւ պարանում կանցկացնի։ Եվ բացի տրանսպորտը, բացի այդ ամեն ինչ, նաեւ կարա ֆինանսական խնդիր ունենա մի մարդ, ով ունենա ֆիզիկական շատ բարձր պատրաստվածություն, բայց չունենա ֆինանս, որպեսզի մարզվի, որպեսզի հաջողություններ ձեռք բերի։ Ես գիտեմ, որ օրինակ մեր Շիրակի մարզում էլ շատ լավագույն երեխաներ կան, որ իրենք ցանկություն, մեծ ցանկություն ունեն, սակայն գումարի պատճառով չեն կարողանում։ Թեկուզ շատերը Երևան են ձգտում, թեկուզ մոտ Գյումրի էլ են ուզում, սակայն ֆինանսական այդ խնդիրների պատճառով չեն կարողանում։ Մենք ապագա չեմպիոններ ենք, մենք կորցնում ենք։ Իհարկե, Հովանես, մենք կորցնում ենք եւ դա իսկապես ցավալի է, եւ դա խնդիր է, որին պետք է խիստ ուշադրություն դարձնի հենց նախարարությունը, որովհետեւ ինչքան էլ լուսաբանվի, ինչքան էլ մենք աղաղակենք, որ պետք է ուշադրություն դարձնել ավելի խոցելի ընտանիքներին, որպեսզի երեխաները մարզվեն, որպեսզի երեխաները այդ հերախոսային խաղերից վերջապես ձերբազատվեն, միևնույն է, աշխատանքը, ծավալուն աշխատանքը պիտի կատարի պատկան մարմինը, իշխանությունը եւ նախարարությունը։ Հովանես, շնորհակալ եմ, որ եղաք հյուրս։ Ես էլ եմ շնորհակալ։ Մենք դեռ երկար կզրուցենք, բայց արդեն սուրճի սեղանի շուրջ շնորհավոր ենք մեր հեռուստադիտողներին գալիք նոր տարվա կապակցությամբ։ Ես էլ եմ շնորհավորում, ցանկանում եմ, որ խաղաղության, նորանոր նվաճումների եւ հաջողությունների տարի լինի։ Եվ հույս ունենանք, որ մենք իսկապես այս տարին ամփոփելով հասկանում ենք, որ լուրջ եւ ծավալուն հաղթանակներ ենք ունեցել։ Հույս ունենանք, որ մյուս տարի, եկող տարին, 2023 թվականը դա մեզ կրկնակի կպարգևի։ Հույս ունենանք խաղաղության սահմանում։ Հույս ունենանք, որ մեր տղաները, ովքեր հիմա սահմանում են եւ պահում են մեր անդորը, ամփորձանք եւ առողջ վերադառնան իրենց ընտանիքները։ Շնորհավորում եմ բոլորիս, մաղթում ամենաբարին ու գեղեցիկը, մաղթում սպորտային բուրըն կյանք, իսկ ես ձեզ հետ կհանդիպեմ արդեն 2023 թվականին, խոստանում եմ։